Բարև ձեզ, ժողովուրդ ջան, էլի ես եմ։ Մի հատ Նիկոլական Ամատունի գոռ կա, է, որ վեշտի արցախցիքին վիրավորում ա, ասում ա գյորբագյորբ արցախցիքին։ Էն օրը ասում էր արցախցիք ինչ ա, լվացք փռելու տեղ չունեն, որ գնում են կառավարության դեմ երեխեքին հավաքում են, կամ դիմում ա Նիկոլ Փաշինյանին, ասում ա, բանը, պատժեք արցախցիքին, որ հավաքվում են կառավարության դեմը։ То լսի, այ քաչալ տրանսգենդեր։ Դու այդ քանի գլխանի ես, որ կարող ես Արցախի քույր ու եղբայրներին այտենց վիրավորական խոսքեր ասես։ Դու լի մտածի դու ով ես, արա, ում կողն էիր կայնել, այ տրանսգենդեր։ Գնացել էիր տրանսգենդերների կողը կայնել էիր, վրոդի պը դու լավ տղա ես, հա։ Սրանից հետո որ Արցախի ժողովրդին կվիրավորի, 100% պատասխանը ստանալու է։ Ու դու պետք է ներողություն խնդրես, այ Ամատունի գոռ, Արցախի ժողովրդի նման հայտարարություն անելու համար։ Գյորբա-գյորբ հայտարարություն ես անում։ Էդի գիտես ով է անում այտենց հայտարարություն։ Թուրքն է անում, ադրբեջանցին է անում, Ալիևն է արել նման հայտարարություն։ Արա դուք ինչ աբիժնիկ եք մնացել, արա, Արցախի ժողովրդից, արա։ Ինչ են արել, արա, ձեզի։ Մարդկանց թողել եք անտուն, անհող, անգերեզման։ Մի հատ էլ, արա, հետևներից խոսում եք, արա, հերիք չի, արա, ամոթ, արա։ Ով եք դուք, արա։ Մեծ մարդ եք, արա, չեք էլ ամաչում, գոնե ասեք, ոնց այդ մարդկանց մի բանով օգնենք։ Կայնում եք ավել պակաս հետևներից խոսում եք, արա։ Էս շվռնեիցդ ընկնի կսատկի, արա, մանավանդ քո, արա, Ամատունի գոռ։ Եկա մարդ ես, արա, չես էլ ամաչում։